Գիշերվա ժամը երկուսն անց քսաներկուս է, և սա իդեալական պահ է, որպեսզի նկարենք Get Ready with Monica։ Շտապում ենք ուր։ Իհարկե, օդանավակայան, ուր պիտի գնանք այն ժամին։ Ճիշտն ասած, պլանավորել էի հենց էն յուբկան հագնել, բայց քանի որ ես ինքնաթիռի մեջ այս այս ոնց ասես չեմ նստում, որովհետև ցավոք սրտի թե բարեբախտաբար ունեմ երկար ոտքեր, հասկացա, որ ճիշտը ջինսն է։ Վերցնում ենք ջինս, որը Զարայից է, Ֆանդեից գնված այ այսպիսի ֆուտբոլկա։ Հագնեմ կամ։ Հիմա, որպեսզի կոտրենք իրա oversize լինելը, պետք է կապենք կամ заправить անենք։ Ես նախընտրում եմ այս տարբերակը։ Այս հատվածում ինչ որ բան պակասում է։ Ինչ։ Ճիշտ է, գոտի։ Վերցնում ենք Calvin Klein-ից այ այս գեղեցիկ գոտին։ Понятно։ Հիմա այս հատվածը դատարկ չի։ Հիմա վերցնում ենք իմ նոր քիմ մաքրումն անցած սանդալները։ Ախր չեք ասում, Մոնիկա ջան, բա անձնագրերը որտեղ ես դնելու։ Տարա! Եթե ինչ, իդեալական համադրվում են։ Օպ, չվերթիչ ժամը, ինչով ես նայելու։ Սրանով։ Չէ։ Այս լուքի ոսկեգույն դետալների հետ ուրիշ բան է պահանջվում։ Ասեք։ Պայուսակի հետ այս սենց սիրուն բրելոկ են ինձ նվիրել։ Ինչը շատ սիրուն խոսում է մայչկայիս կուտուրիկ դետալի հետ։ Այ այսպիսի թեթև, հարմար, հավես լուք։ Համենայն դեպս ինձ շատ-շատ է դուր գալիս։ Իսկ դուք, ինչպես միշտ, ձեր կարծիքը գրեք մեկնաբանություններում։ Թռա։ Այս անգամ իրոք թռա։